Սիմբա։ Միտխում չակլաբորտի։ Ինչ կա։ Արա լավ այ ախպեր, ուժը տուն չեմ երթալու, արա էս ինչ վատն ա մեր տունը, ընկեր։ Էլի սկսար բողոքել այ ախպեր։ Ձեր տունն ա վատը, մեր տունն ա վատը։ Արա մեր տունը էնքան վատն ա, որ մի հատ ավլիր, հա, պետք է ավլես։ Մեր տունը էնքան վատն ա, որ սպասում ենք օրը ճաշ դառնա, որ ուտենք։ Մեր տունը էնքան վատն ա, որ դռան վրի գլազոկը ձվածեղ ա։ Մեր տունը էնքան վատն ա, որ զալի լուստրեն տատս ա սենց բռնում։ Մեր տունը էնքան վատն ա, որ խալաձելնիկի վրի մագնիսով շունը հորս կծեց։ Մեր տունը էնքան վատն ա, որ շոչիկը ֆռում-ֆռում հետ ա տալիս։ Մեր տունը էնքան վատն ա, որ բալկոնը առաջ տվինք, ընկավ։ Մեր տունը էնքան վատն ա, որ քուրս սաղ օրը նստած ֆուտբոլ ա նայում, չի թողում հերս հանգիստ նստի իրա սերիալը նայի։ Մեր տունը էնքան վատն ա, որ պապս պառկած մրսում էր, վրեն հող լցինք, որ չմրսի։ Մեր տունը էնքան վատն ա, որ տատս նստում ա զուգարանի դեմը ու 100 դրամ վեկալում ա սաղից։ Մեր տունը էնքան վատն ա, որ սպասում ենք ամսվա վերջում միանգամից քաշում ենք զուգարանի ջուրը։ Մեր տունը էնքան վատն ա, որ քրոջս ոտը ցավում էր, հերս բոքսեց փորին, որ ոտի ցավը չզգա։ Մեր տունը էնքան վատն ա, որ խալաձելնիկի դուռը դեպի ներս ա բացվում։ Մեր տունը էնքան վատն ա, որ հոգի ենք կանչում, պապս ա գալի բալկոնից։ Մեր տունը էնքան վատն ա, որ մաման աղի վրա խաչ արեց, պապան վեկալավ գցեց աղբորս վիզը։ Մեր տունը էնքան վատն ա, որ բաղնիքում սապոնը ընկնում ա, չենք վեկալում։ Արա ընկեր ջան, էդի տուն չէ, էդի տունի ա դա, արա ախպեր ջան։ Բա, ընկեր ջան։